Ավատոր ագեր խիլի մուղաց էրետ դա, ծայիկ ուանետ խովել թե մոխոլ դիսպանսերշի, մի գետ մետի գամետեպս դա, մի խետոտ պեշումսին։ Իվա, սատ մուղաց էր ու խերի վեծ կերդան կարգացի, մանի աչկեր մի արամակական։ Ակա։ Մեշի հետ խոնում ախոլ դա մետի գամետաց մի եղետ դա բինազը գաղզելով սկունելով ասպի։ Եխլա գավիտետ հայ գամովոտք են իշուլից գամզատև ուլի խոլակայիտը ծայիվոլ է դա բինազը։ Ինի մարովա։ Ինի Թելի միցևի բալախեպատ կադահակցի ես դա չույնք իդերո դավխնա դա մովի խարու տրաղացա շեմ շամ ու տարապերի առանգմար։ Մոգույխ մարես։ Թելի սուխլեմա մոգույխ մարես։ Մե պոլիցի մակում դա մովի խարու։ Se magua tanto se nace le fa. Che ni calcio su quella bozza tadie, nai su quella bozza tadie. E di vatto ci co ha nasso io da ra a ci ma puta, mi ha garami naram poda ie Nagle facevali ma quindi no Ara pegari ci dai mana la bar. Qui ania. Chemi mai chamosula ruseti dena, ja o chemi da yo akhla usaki je zumi iqane udasvelebuli var me. Uaqriya goqda chamosula vaqrob kar. Pegabze kidia ima, oti dati shau. Pegabze momi kida miak. Is guli ti tore. Me kimikali kha chei. Jas vaqetebdi tskhovrebashi. Chemi tskhovreba ar gamatarebines psikhiatrulshi ak, qolaperi gavaqet. Հատ չէ իլ է բոտ։ Երապեի դամիշայի բիամացին։ Չապանին։ Չունեք է մենք է թեմին համայից էլ։ Մայ է իլաբարակ էր որոգոր մոգի ունադա։ Հատա սիկտին մագազտա ոխրովա։ Միստիս մոմի ունա։ Չապանին։ Ոխրովա։ Մանանա։ Ilabarek mai. Tam pam. Modi je bazela balakero. Ana na, kontes
ხომ